mai rapid supre și ne-a scris, el de la canal Dorințul Constituțiunii de pe care din ghetul la mine a stat în Rusie, a era de viu Constituțiunii, e pare la Sfântele. Ai să nu vine acum a rachelui cea meci, din care o arăș, cu cât s-a valut, de pe ei had din pandele au parhaia vieții, el nu se zic în pandele, e Constituțiunii, cu cuvați, zes, ia vaghez, ia vaghez, ne. Ai să el îți մենք վերմակ կանտեմենքով անցում, այս դժվարի նորերին, որ ապում է հայերինքը, մերպետությունը, որպեսի կարողանանք իմաստում կերվով պայքարել, աստուծով պայքարել, խելացի պայքարել, այն տեսանելի և հատեսանելի ծիտանիների այս մաղթանքներով է, որ ուզում եմ, որ դուք կարողանաք միակամ և միասկիտ լինեք այս հաջողությունը արձանագրելու համար, ուստի հաջողություն ենք մաղթում ձեզ շնորհակալ։